Կարինե նորաձևության և դիզայնի ուսումնական կենտրոնը արտերկրյա գործողման վերադարձումից հետո կատարում է հետևյալ ուսումնական ընդունելությունները. Կարգ ու ձև ակուստի մոդելավորում, ժամանակավոր և հիմնական տատու, մարմին նախշանկարում, վարսահարդարում մազերի նախշակտրվածքներ, աֆրիկական և ֆրանսիական բազմաոչ ուսքեր, հնդկական մեխենդի մարմին նախշանկարում, դիմահարդարում, մատնեհարդարում, տորթերի պատրաստում և ձևավորում, սեղանների ձևավորում, ֆուրշետ, կարվինգ և նմանատիպ մասնագիտություններ։ Ուսման ավարտին տրվում է երալեզուր դիպլոմ։ Լավագույններին ապահովում եք աշխատանքով, նաև արտերկրում։ Ուսման համար մեզ կարող են դիմել ցանկացած սեռի և տարիքի անձին։ Նորաձևության կենտրոնում կարող եք ստանալ բարձրակարգի դեպիքներ ձեր նախընտրած ուսման վճարի չափով։ Մեզ մոտ գործում է նաև անվճար ուսուցման տարբերակ։ Կարինե նորաձևության կենտրոնը վերսկսում է իր գործունեությունը Էջմիածին և Երևան քաղաքներում։ Ապա մասնաճյուղեր են գործում Մոսկվա, Սոչի և Անապա քաղաքներում։ Մանրամասն տեղեկությունների համար ցանկահարել հետևյալ հեռախոսահամարներով 094 94 55 44 077 94 55 44